Արաբկիրի բաժնից են գիբարյան։ Մարտի 26-ին ժամը 15:50-ին ոստիկանություն զանգահարեց Մայրաքաղաքի Բաղրամյան պողոտայի բնակիչ Միկին։ Ահա զանգը բնակարանային գողության մասին էր։ 30-ամյա կինը հայտնում էր, որ այդ օրը ժամը 10:30-ից մինչև 15:40 րոպեն, երբ ինքը բացակայել է տնից դուռը բացել և գողացել են գումարու ոսկեղեն։ Ոստիկանության Արաբկիրի բաժնի օպերատիվ խումբը մեկնեց դեպքի վայր, տուժած կնոջից ընդունվեց հաղորդում։ Ուսումնասիրվեց հանցագործության վայրը, տունը խառնշտված էր, բայց ոչ կողպեքն էր կոտրած, ոչ էլ դուռու պատուհան կար վնասված։ Կարելի էր եզրակացնել, որ կատարված այնպես ասած պրոֆեսիոնալի գործ է։ Արաբկիրի քրեական հետախույզները համագործակցելով բաժնի անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի աշխատակիցների հետ անցան բացահայտման գործին։ Ձեռնարկված համապատասխան օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվեց, որ ժամը 11:20-ի սահմաններում երկու տղամարդ բժշկական դիմակներով և գլխարկներով դրսևորելով կարսկացելի վարքագից մուտք են գործում շենք և մոտ կես ժամ անց շենքից դուրս են գալիս ձեռքին տոպրակներով։ Շենքում և հարակից տարածքներում անցկացվեցին օպերատիվ հարցումներ, որի արդյունքում պարզ դարձավ, որ նշված տղամարդիկ տարածքի բնակիչներ չեն։ Կասկածներն ավելի հիմնավոր դարձան, երբ պարզվեց, որ նույն անձինք նույն շենքին նույն մուտք մտել են նաև նախորդ օրը, մանրամասն ուսումնասիրել տարածքը, մնում էր գտնել այդ տղամարդկանց։ Հետագա միջոցառումներով պարզվեց, որ գողությունից հետո տղամարդիկ քայլել են դեպի Բաղրամյան պողոտա, նստել պատահական տաքսի, ուղևորվել Նոր-Նորքի երկրորդ զանգված։ Այստեղ ամենայն հավանականությամբ իրենց հետքը կորցնելու նպատակով իջել և այլ տաքսի են նստել ու մեկնել Ջրվեժ։ Հաջողվեց պարզել նաև, որ տղամարդիկ բնակություն են հաստատել այստեղի հյուրանոցային համալիրներից մեկում։ Դեպքի հաջորդ օրը երեկոյան բնակարանային գողության բացահայտումն ամբողջացավ։ Մարտի 27-ի երեկոյան ոստիկանության Երևան քաղաքի վարչության մեր գործընկերների հետ միասին մեկնեցինք Ջրվեժ, որտեղի հյուրանոցային համալիրներից մեկում ժամանակավոր բնակություն էին հաստատել նշված տղամարդիկ։ Այնտեղ հայտնաբերեցինք նրանց և բերման ենթարկեցինք ոստիկանության Արաբկիրի բաժին։ Խուզարկությամբ նրանցից մեկի մոտ հայտնաբերվեց դեպքի վայրից գողացված ոսկյա շղթան։ Տղամարդիկ ոչ միայն Մայրաքաղաքի Բաղրամյան պողոտայի, այլև ընդհանրապես ոչ Երևանի, ոչ էլ Հայաստանի բնակիչ չէին։ Օտարերկրացիներ 32 և 44 տարեկան տղամարդիկ ըստ նախնական տեղեկության Հայաստան են եկել, ինչպես իրենք են ասում, գաստրոլների։ Բացի իրեղեն ապացույց ոսկյա շղթան, խուզարկությամբ հայտնաբերվել է նաև այլ ոսկեղեն ու խոշոր գումար։ Քննությամբ դեռ կպարզվի դրանց ձեռքբերման աղբյուրը, նաև թե էլ ինչ անցավոր արարքներ են գործել։ Կան տվյալներ, որ նրանք նախկինում արդենից կդատապարտվել եղել են։ Իսկ մեր ոստիկանների պրոֆեսիոնալ աշխատանքի արդյունքում ոչ միայն բացահայտվեց բնակարանային գողությունը, այլև կասեցվեցին օտարերկրացիների վտանգավոր հյուրախաղերը Հայաստանում։ Երկուսն էլ ձերբակալվել են, կատարվում է նախաքննություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։